Նրան տապանում հյուրընկալել եմ հանրային գործիչ, դասախոս Միքայել Հայրապետյանին։ Պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Օրը սկսվեց հարևան Իրանի վրա իսրայելական բանակի կողմից հարձակման մասին լուրերով։ Կան արդեն վիրավորներ, զոհեր, ինչպես բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում շարքային քաղաքացիների շրջանում։ Իսրայելը հայտարարում է, որ հարձակումը կշարունակվի այնքան, մինչև որ չեզոքանա սպառնալիքը։ Ինչ եք կարծում, հնարավոր էր խուսափել այս հարձակումից։ Հիմա եթե Նաթանյահուն չլիներ Իսրայելի ղեկավարը, այո, հնարավոր էր։ Իսրայելի ժողովուրդը, ինչքանով լրատվամիջոցներն են ասում, չի ողջունում ամենևին Նաթանյահուի այս վարմունքը։ Բայց այս դասավորության մեջ, երբ որ նաև Թրամփն է, մենք չենք մոռացել, որ իր առաջին պաշտոնավարման շրջանում Թրամփը Երուսաղեմը ճանաչեց որպես Իսրայելի մայրաքաղաք։ Այն դեպքում, երբ որ ՄԱԿ-ից եկած որոշում կար, որ Իսրայելը չէ մայրաքաղաքը։ Այսինքն շատ բան է վերաձևում, վերաքարտեզավորման գործընթաց է սկսված և ոչ միայն գիշերվա ռմբակոծումներն են, այլ հենց այս պահին ռմբակոծվում է Թավրիզը Ադրբեջանի տարածքից ի դեպ։ Եվ այն տարածքից, որը մի քանի տարի առաջ մեր վերահսկողության տակ էր։ Երեք հատ օդանավակայան բացեցին, չէ՞, հիմա հենց այդ օդանավակայաններից, հարակից ռազմականացված շրջաններից Իսրայելը ռմբակոծում է Թավրիզը։ Թավրիզը, որ իրանական ադրբեջանների մայրաքաղաքն է։ Այսինքն շատ ավելի լուրջ բաների հետ գործ ունենք, քան հարձակվել են։ Այդ քաղաքական ինչ որոշում են կայացնելու, դեռ ժամանակը ցույց կտա։ Քաղաքական որոշումը պետք է կայացվի Իրանում, նկատի ունեք ամենակարևոր որոշումը Իրանից է կախված։ Ոչ, ում դեմ պատերազմ սկսվում է, նրանից այլևս ոչինչ կախված չէ, նրանից կախված է միայն մեկ բան՝ երկիրը պահել։ Կկարողանա Իրանը։ Չգիտեմ, չգիտեմ, սա վաղուցված ծրագիր է, որ կուզենային Իրանում վարչակազմը փոխել արևմուտքցիները, այս այաթոլլաների համակարգը փոխել։ Հիմա ոնց որ թե Նաթանյահուն այդ կրակի վրա, այդ ցանկության վրա յուղ լցրեց, բերեց, փաստի առաջ կանգնեցրեց մյուս խաղացողներին, օրինակ Չինաստանին, Հնդկաստանին, Ռուսաստանին, և նրանք էլ իրենց կարծիքը պիտի ասեն, իրենց մոտեցումը պիտի ցույց տան, ինչպես որ Թուրքիան արդեն հայտարարեց, որ չի ընդունում Իսրայելի Նաթանյահուի այդ որոշումը։ Այս պահերին նաև ցույցեր են Թուրքիայում Ադրբեջանի դեմ ի դեպ։ Այսինքն ամեն ինչ խառնվում է, մենք ստեղ մատրիցային կապերի հետ կապ գործ ունենք և սովորական թվաբանությունն ամենևին, կարծեմ էլի եմ ձեզ մոտ խոսելիս ասել, օգուտ չի բերի։ Այստեղ բարձրագույն մաթեմատիկա է պետք իմանալ, բազմակողմ հանգույցներ ճանաչել։ Մենք, այո, շատ մազե կամրջի վրայով ենք անցնում հիմա մեր պետությունը, մեր ժողովրդի լինելությունը։ Մինչև մեր անելիքներին անդրադառնալը, պարոն Հայրապետյան, եւս մեկ հարց։ Իրանը կարող էր ավելի կառուցողական լինել, այսինքն Իրանի մեղավորության բաժին կա այս հարձակման իրականացման հարցում։ Կարող էին ավելի կառուցողական լինել եւ չլիներ այն ինչը։ Չէ, Իրանը լավ էլ կառուցողական էր, եթե հիշում եք, Օբամայի ժամանակ Իրանը, Եվրոպան, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները Իրանի միջուկային ծրագրի շուրջ համաձայնության էին եկել, այնտեղ գնում էին մասնագետները իրանական ատոմային այդ օբյեկտները հաշվառելու։ Հետո Թրամփն եկավ, դուրս եկավ Միացյալ Նահանգներն, այդ եթե Միացյալ Նահանգները դուրս եկավ, էլ մնացածը բոլորն իրար հետ Միացյալ Նահանգների քաշը չունեն։ Բայդենը նորից չկարողացավ վերադարձնել կամ չուզեց վերադարձնել այդ բանակցությունների շրջանակին։ Հիմա Թրամփն է նորից և Նաթանյահուն իրեն զգում է յոթերորդ երկնքում։ Հիմա պաշտոնական Երևանը դատապարտել է Իսրայելի հարձակումը Իրանի դեմ և կոչ արել անհապաղ դադարեցնել ռազմական գործողություններն ու հավատարիմ մնալ միջազգային իրավունքին։ Ադրբեջանական կողմը մտահոգություն է հայտնել, միաժամանակ արդեն ինքնաթիռներ են օդ բարձրացել, երևի հենց այդ ինքնաթիռներ, հենց այդ տեղեկությունն է, որ ինքնաթիռները բարձրացել են օդ։ Հիմա հեգնում են էլի Նիկոլ Փաշինյանի խաղաղության օրակարգը այս իրադարձությունների ֆոնին։ Դուք ինչ կարող եք ասել։ Մեր Հայաստանի անելիքը ո՞րն է այս պայմաններում։ Դե հիմա հեգնենք, չհեգնենք, հիմա ծիծաղելու կամ ժպտալու նույնիսկ տրամադրություն չկա, մանավանդ զգում ենք, որ 5 պակաս է նրանից, որ մեր երկիրն էլ կհայտնվի վառվող բոցերի մեջ։ Հեգնելու բան չկա, իհարկե, գուցեև արհամարհելու, հեգնելու բան կա, ինչ որ կաթողիկոսի հետ են կռիվներ տալիս, մուկ են տշում այսօր իմացանք, հա։ Այդպիսի բաներով են զբաղված, անլուրջ է դա։ Շատ լավ է, որ գոնե աղամանների կամ ծխելու մասին նորից կառավարության նիստ չեն անում, բայց որ դե ասել են, որ կոչ ենք անում դադարեցնել, դե բնականաբար մեր պետության կոչերը շատ այնպես ձեռքերը վեր բարձրացրած եւ Իրանը եւ Իսրայելը կընդունեն։ Ծիծաղելի է, ցավալի է։ Մենք տեսնում ենք, որ թուրքական աշխարհի մի կարևոր դերակատար, որ մեր պատճառով դարձավ այդքան կարևոր դերակատար, Ադրբեջանը, այսօր լուրջ խաղացող է տարածաշրջանում եւ ինքը խաղի մեջ է։ Եւ եթե հանկարծ զսպումներ չեղան, մենք իրոք կհայտնվենք ուղղակի էպիկենտրոնում։ Դրա համար երևի թե պետք չի ձևեր թափել, մասնակի զորահավաք պետք է հայտարարել Հայաստանում եւ մեր ամբողջ կենսական ուժը ինչ ունենք, պետք է կազմ պատրաստ առաջին մարտական պատրաստության բերենք։ Նաեւ դա մենակ զինական մասով չէ, որ ասում եմ։ Նաեւ մեր Սփյուռքին հատուկ կոչով պետք է դիմել։ Սփյուռքի լոբիստական կազմակերպություններին իրենց պետությունների օժանդակությունը ստանալու համար։ Այստեղ մեր համազգային էներգիայի կուտակման, համախմբման խնդիր կա։ Ոչ թե չէ, հիմա ասենք 10,000 հոգի կամ 100,000 հոգի զորակոչվեցին դեպի բանակ։ Մի քանի հատ ընդամենը կետային հարվածները բավարար են, որ ոչնչացվի այդ ամեն, ինչպես որ տեսանք Իրանի պարագայում, չէ, ամբողջ ռազմական վերնախավը գլխատվեց երեկ գիշեր։ Պարոն Հայրապետյան, զսպումներ Հայաստանը ումից պետք է ակնկալի, որ կողմից, ԱՄՆ-ից։ Եվ քաղաքական զսպման մասին է խոսքը։ Բացառապես, որովհետև Ադրբեջանը ինքը իրենից ոչինչ չի ներկայացնում, որպեսզի ինքնուրույն որոշումներ կարողանա կայացնել որևէ պետության վրա հարձակվելու համար։ Նա ինքնուրույն չկատարեց, որ կայացրեց որոշումը, երբ 2020 թվականին հարձակվեց Հայաստանի վրա։ Հիշենք այդ կասկածելի ազգությամբ տեր են Տուվացի Ռուսաստանի պաշտպանության նախարարին Շոյգուին, հա, որ ասաց, որ իրենք թուրքերի հետ նուրբ, այո, օպերացիա իրականացնում, իրենց համար օպերացիա, որովհետև չեկիստական տրամաբանության մեջ է Ռուսաստանն, ամեն ինչ օպերացիա է։ Այսինքն ինչ ունենք, չունենք։ Նույնիսկ այդտեղ Մարգարիտա Սիմոնյանն ու Տիգրան Քոսայանն են գործոն մեզ համար, մենք ոչնչից հրաժարվելու իրավունք չունենք այս պահին։ Մենք պիտի կարողանանք ինչ-որ կերպ այս փոթորիկը մեր կողքով անցկացնել։ Դրա համար հատուկ տաղանդ է պետք եւ ոչ թե հատուկ հիստերիկություն։ Հիմա կաթողիկոսի եւ վարչապետի այդ հակադրությանը ձեր խոսքում որ անդրադարձաք, դա մինչեւ Իրանի վրա Իսրայելի հարձակումներ ակնկալել, որ այս հարևան երկրում կատարվողից հետո գոնե կփոփոխվի իրավիճակը եւ վարչապետի թիրախում չի լինի կաթողիկոսը։ Եթե բացառենք խելագարության կանխավարկած, այո, կարելի ակնկալել, բայց չեմ բացառում էլի։ Հիմա օրակարգը այդ կաթողիկոսին հեռացնելու Փաշինյանի կողմից դրված օրակարգը հասնելու է իր նպատակին։ Ինչ վերլուծություն ունեք եւ ինչու է մտել վարչապետը այս ուշադրություն է շեղում։ Այսօր էլ հենց հիմա խոզարկություններ են, չէ, կատարվում Հայաստանի, բացի երևի նախագահից, բոլոր կարևոր պաշտոնները զբաղեցրած մականունն եմ հիշում, Հովիկ Աբրամյանի բնակարանում իրեն էլ ձերբակալել են։ Այսինքն, տեսեք, մեր ուշադրությունը, հանրության ուշադրությունը տարբեր կողմերի վրա են սևեռում, ուշադրության ցրում է դա կոչվում, մանիպուլյացիաների ձևերից մեկն է, եւ մեր ուշադրությունը ցրում են։ Ուղիղ հակառակը, ես կարծում եմ, մեր ուշադրության կենտրոնացումը պետք անվտանգային խնդիրները հնարավորինս արդյունավետ լուծելու համար։ Լավ կլինի, որ դադարեցնի կաթողիկոսի դեմ, բայց չեմ էլ կարծում, որ կաթողիկոսը կդադարեցնի այն, որ ինչ որ տակից անում էր։ Մեր եկեղեցական վերնախավն այնպես չէ էլի, որ ես իմ հոգևոր սպասարկության դեր էր տանում։ Սովորական մի հատ կուսակցություն էր դարձել եւ մտել էր քաղաքական ասպարեզ եւ հիմիկվանից չէ, դեռ մի քանի տարի արդեն քաղաքական գործոնի դեր էր տանում։ Ինքը քաղաքական հայրաբար ասելու իր շնորհը, որ միայն իր առանձնաշնորհն է, դրանից հրաժարվել եւ սովորական քաղաքական կուսակցության դեր էր տանում։ Նիկոլն էլ ասում է, ես եմ երկրի վարչապետը, որպես կուսակցություն քեզ վատ ես պահել, բայց շատ վատ բանի վրա է անում, այդ կուսակրոնության բանի վրա, դա շատ վատ է։ Մենք թող KGB-ի արխիվները բացի, հա, դա մեր ժողովրդի համար շատ ավելի համոզիչ կլինի։ որովհետեւ ինձ նմանները կգտնվեն, որ կասեն շատ էլ լավ է արել, լիքը երեխեք է ունեցել, ինչքան կարող եք շատ երեխեք ունեցեք, բա Նիկոլ Ջանքոյան Եռաբլուրում պառկեցրած 4-5 հազար տղայի փոխարեն պիտի լինեն, թե չպիտի լինեն։ Այո, հայերն ինչքան կարող են թող բազմանան, անկախ այդ ձևական կուսակրոնություն, մուսակրոնությունից։ Մենք մեր Ղրիմյան հայրիկը ամենասիրելին է, չէ՞, նա էլ աղջիկ ուներ, մեր Գրիգոր Լուսավորչի տոհմը բավականին երկար, 150 տարի ժառանգաբար կաթողիկոսական աթոռը ժառանգեցին, եկավ, հասավ մինչև Սահակ Պարթև։ Ոչ, պետք չէ մեր ժողովրդին տանել այդ դաշտն էլ կեղծ ձևով, էլի, որ 21-րդ դարում այդ կուսակրոնությունը սարքել, կուսությունը սարքել, չգիտեմ, ինչ որ առանցքային արժեք, ոչ, առանցքային արժեք է եւ հաստատուն արժեք է, անփոփոխ արժեք է, օտարի գործակալ ես թե չէ, թող ԿԳԲ-ի ամբողջ արխիվները բացվեն եւ մեր ժողովուրդը կհասկանա, որ մեր այսօրվա թշնամին ոչ թե կույս լինել կամ չլինելն է, այլ օտարի ագենտ լինելը կամ չլինելն է։ Այդ դա թող անի, բայց քանի որ ինքը չի կարող անել, որովհետև մեր օրակարգը չէ, որ ինքը սպասարկում է մեր երկրի վարչապետը, ցավոք սրտի։ Բա ում օրակարգն է սպասարկում Հայաստանի վարչապետը, պարոն Հայրապետյան։ Ես չգիտեմ։ Եթե եկեղեցականներին ասում են ռուսական շահերն եք սպասարկում, ապա Հայաստանի իշխանությունը ում շահերն է սպասարկում։ Էլի ռուսականը։ Դուք հիշում եք, սրանից 10-15 տարի առաջ ռուսները դարձյալ այսպիսի մի բան էին անում, մեր կաթողիկոսն էլ գնում էր դրան, որտեղ աթոռը քաղցր բան է, հա, եթե անգամ դա տերտերական աթոռ է, որ մեզ խցկեն իբրև թե դավանաբանական բանով, մեզ խցկեն ռուսական եկեղեցու տակ։ Այն դեպքում, երբ որ համաշխարհային առումով մենք շատ ավելի բարձր դասի եկեղեցի ունենք, եկեղեցին տերտերականությունը չէ, դա ընդամենը մեկ բաղադրիչն է։ Կան Ռուսաստանը։ Մենք Երուսաղեմում երեքից մեկն ենք լատին եւ օրթոդոքս եկեղեցիների հետ հավասար։ Ռուսները չունեն դա։ Կրակը, մոմը վառելու համբարձման տոնի դա միայն մեզ եւ հույներին է տրված, ոչ իրենց։ Հիմա եթե մենք մտնում ենք այնտեղ, մենք մեր Եսավի նման մեր ավագությունն ենք վաճառում ինչ որ փնթի թաթար մոնղոլական մի համակարգի, որ անունով քրիստոնեական է 1000 տարի 988 թվականից, երբ որ մկրտվեց Կիևյան Ռուսիայի Կիև քաղաքի ջրերում, Դնեպրի ջրերում մկրտվեց, հիմա այդ նույն Կիևի դեմ կռիվ է տանում Ռուսաստան, բա դրան կարելի է մեր ավագությունը զիջել եւ ընդհանրապես կարելի է թե չէ։ Այստեղ գուցե հակառակ բաներ, չգիտեմ, ձեզ հետաքրքրում է այս Իհարկե հետաքրքիր է, պարոն Հայրապետյան։ Սա ընդամենը մեկ շերտն է, որ բան դուք բավական երիտասարդ եք, չեք հիշի, սովետի ժամանակ սենց բան կար էլի, որ բռնում էին, տանում էին ոստիկանատուն, այնտեղ երկու տիպի դեր էին խաղում, դերասանություն էին անում միլիցիոներները, բարի եւ չար միլիցու դերեր էին խաղում, բայց երկուսն էլ նույն միլիցիան են, հա, ունեն նույն ղեկավարը, ոստիկանության աշխատակիցներն են։ Նույն ձևով մեր ռուսական իշխանությանը եւ մեր ռուսական եկեղեցականությանը հանձնարարված է քաոս ստեղծել այստեղ, որպեսզի մենք այ հենց հիմա չկարողանանք սթափության կոչնակ հնչեցնել եւ ուժերի գերլարմամբ գտնել այն բանաձևը, որը մեզ կկարողանա ապահովել առաջիկա թոհուբոհից։ Առաջիկան էլ 7 սարի ետևում չէ, ինչպես տեսնում ենք։ Եվ հիմա զբաղվել, չգիտեմ, կախիչներ ստուգելով, աղամաններով, չգիտեմ, ծխախոտի վրա ռուսերեն գրելով, էլի այդպիսի բաներ շուտով կանեն, կամ ինչ որ նախկին վարչապետ բռնել, բռնող էր մի 5-6 տարի իշխանություններ։ Հիմա նույնիսկ արհամարանք ունես քո հանդեպ, զզվանք ունես քո հանդեպ։ Իսկ այն ժամանակ կիսաստված էր, չէ՞, 18-ից 20 թվերի մինչև պատերազմ։ Այն ժամանակ էր պետք է անել։ Մարդիկ գոռում էին մեր մեծ-մեծ ասած վեթինգ, մեթինգ, անել այդպիսի մի բան։ Պատերազմական իրավիճակ է, հիմա մենք ռազմադաշտային դատարաններ պիտի ունենանք։ Հենց հիմա արդեն պիտի ունենանք եւ այո, Հայաստանում բացառված չէ, որ պետք է հայտարարել առաջիկա օրերին ռազմական դրություն։ Մենք անառականուցի կույսի կերպարանք ենք ընդունում, թե իբրև մենք մեզ հետ ոչինչ չի կատարվում։ Կատարվում է եւ մենք ղզիկ ենք, կնաբարո ենք, եթե դա չենք փորձում ընկալել, ինչ աղետ կարող է գալ մեր գլխին։ Մենք հենց տարածաշրջանում ինչ դաշնակիցներ ուրիշ ինչ ելքեր կարող ենք գտնել, ում կարող ենք հրավիրել կամ ում կարող ենք վտարել։ մեր սահմանը ոնց ենք պահում, եւ այդ սահմանները կիլոմետրերով չեն սկսվում։ Այն որ ձեզ մոտ էլ ասում էի փոքր մհերին, հա, պետք է քարայրից դուրս բերել, այդ փոքր մհերը մեր ներսում է, դրսում ինչ որ միտեղ չի, Վանա լճի ափին լեռների վրա։ Մեր սրտի դռները մենք պարտավոր ենք բացել, իսկ մենք չէ, մենք մենակ ուտենք, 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 չի կարելի, էլի, այս ուտելիքից էլ կզրկվեն, ասենք վերջի պահին լափեցիք։ Դες մի հատ պատմվածք կա, չէ, ես ափսոս դա չեմ տվել ժամանակին վարչապետին, ես խնդրեցի, որ ինքը կարդար Դեմիրճյանի ավելորդը, հիմա կխնդրեի, որ ցանկապատը կարդար Զորյանին։ Մենք հիմա ցանկապատ սարքելով ենք զբաղված, երբ որ մոտենում են մեզ, ուղղակի մոտենում են։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորաոճ սպասք եւ կահույք Հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։ Յուրաքանչյուր զարդ գլուխգործոց է, պատրաստված ամենայն ճշգրտությամբ եւ կրքով, որոնք կընդգծեն ձեր անհատականությունն ու գեղեցկությունը։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչեւ առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե։ Ձեր առողջ եւ ամենաերջանիկ ժպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2.99 ցենտա օդանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ 1%, հա։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի 1%, հա։ 2%։ Ասա ձրի է, էլի։ Ժողովուրդ, սենսացիա, ձրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջաքփաթ հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Ջաքփաթ Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard, հեռախոս 818 813 2252։ Ջաքփաթ։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 5677։ Առաջին նախագահի դիրքորոշումը կամ հայտարարությունը ինչպես կգնահատեք։ Ես միայն կտրված հատված եմ տեսել։ Կարճ գրառում էր։ Հա, դա է եղել հենց։ Այն որ ասում եմ մենք ռուսական կայսրին, շատ ճիշտ է ասում, դրա համար մի քիչ գրագիտություն է պետք ունենալ։ Ոչ թուրքական սուլթանները, նույնիսկ ոչ երիտթուրքերը, ոչ իրանական շահերը, ոչ մի անգամ հայկական դպրոցներ չէին փակել, հայ եկեղեցու կալվածքները, գույքը չէին առգրավել։ Ռուսները 3 անգամ դա արեցին, վերջին անգամ նաև եկեղեցուն կպչելով։ Առաջին 2 անգամ հայկական դպրոցները փակելով։ Վերջինն արեցին հենց այս օրերին, 1903 թվականին։ Ու մինչև դրոն շանսատակ չարեց Երևանի նահանգապետ Միխայիլ Նակաշիձեին Բաքվում, ռուսները վախից հետ չվերցրեցին իրենց հրամանը, ցարի հրամանով։ Մենք այստեղ քաղաքակրթական տարբերություն ունենք։ Պուտինի աշխատասենյակն էին ցույց տալիս, չէ՞, Մոսկվա, Կրեմլ, Պուտին, բան, չէ՞։ Տեսել եք, չէ՞, Նիկոլայ ցարի իրենց համար դա սուրբ է, իրենց եկեղեցին էլ սրբադասեց, այդ ռուսական խոտոր եկեղեցին սրբադասեց։ Նա մեզ համար դահիճ է, Նիկոլայ ցարը։ Եւ երկնային պատիժը չուշացավ։ Ափսոս, որ ոչ միայն իր քթից դուրս եկավ, այլ նաեւ իր մանկահասակ երեխան։ Դա ցավալի է, դա մեծագույն տիեզերական պատիժ էր, մեղք էր դա։ Նիկոլայ ցարը փակեց եւ ինչ եղավ իր հետ ընդամենը մի քանի տարի հետո։ Այսօր էլ հոխորտում են, մերոնք ինչ արեցին, ես չստացվի որ մենակ ռուսներն եմ ասում, մերոնք ինչ արեցին, գնացել նարդի են խաղում Թալեաթի հետ, 16 պատգամավոր ունեին Օսմանյան խորհրդարանում, բայց անցավ դրանից ահագին ժամանակ, 21, 22, 23 թվերին նոր սկսեցին հետին թվով ոճրագործություն իրականացրածներին ոչնչացնել։ Բա հիմա ոչնչացրեք։ Մեզ ինչ է պետք, եթե մի 10 տարի հետո ինչ որ միտեղ, չգիտեմ, Ալիևի գլուխն ուտեն։ Այսօր են մեզ անհրաժեշտ նրանց հետ լեզու գտնել։ Իսկ լեզու գտնում են թե դիվանագիտությամբ, թե ատրճանակով։ Մենք մեր լեզուն պիտի ունենանք մեր խոսելու։ Հիմա սպասում է այս համատեքստում մամուլը ամեն դեպքում գրում է եւ Անվտանգության խորհրդի քարտուղարն էլ կարծես թե չի հերքել, սպասում է Նիկոլ Փաշինյանի այց Թուրքիա, հանդիպում Էրդողանի հետ։ Դա միայն ողջունել կարելի, ապրի Նիկոլը, եթե կարողանա այդպիսի բան անել։ Սա ամենահարմար պահն է թուրքերի հետ վերջնական մի բալանսի գալ, գոնե առ ժամանակ, որ մենք նրանց չվնասենք եւ իրենք մեզ չվնասեն։ Իսկ մենք կարող ենք նրանց վնասել, այնպես չէ, որ մենք անկյուն քշված մուկ ենք, բացարձակապես։ Փառք Աստծո, մենք աշխարհի տարբեր անկյուններում ներկայացված ենք, եւ ոչ միայն մեր դեսպանատների տեսքով, այլ համայնքների, որտեղ նորմալ տղերք կան։ Այնպես որ իրենք էլ մեզնից ձգվելու բան ունեն։ Այսինքն դա թուրք-ադրբեջանական օրակարգի սպասարկում չէ՞ Նիկոլ Փաշինյանի այցը Թուրքիա։ Թուրք-ադրբեջանական օրակարգ երբևէ չի եղել, ռուս-թուրքական օրակարգ է եղել։ Ադրբեջան չկա, Ադրբեջանի փուչիկ է, այն որ փուչիկները մեծ լինում են, բայց մեջը օդ է, մի հատ ասեղ իրանց խփում եք, լղկում են։ Ադրբեջանը դա է, այդ մեծությունից մի վախեցեք, վախենալու կարիք չկա բացարձակապես։ Այստեղ Թուրքիան է եւ Ռուսաստանն է, որոնք իրար ատելով հանդերձ դատապարտված էին ընդհանուր շահերի բերմամբ միասնական գործողություններ անելու։ Թուրքիան էլ փորձեց իրեն տանել, որպեսզի ինքը դառնա Ադրբեջանի պապան եւ ոչ թե շարունակի պապան մնալ Ռուսաստանը։ Բնականաբար ռուսներին ասեց Ղարաբաղի հարցը լուծելի ոնց ուզում ես, ռուսներն էլ ատամները կրճտացնելով համաձայնեցին լուծել։ Ռուսաստան լավորից չէ, որ այդպես է վարվում։ Ինքը համաշխարհային ցիվիլիզացիոն, քաղաքակրթական պարտություն է կրում, հենց հիմա այդ պարտության վերջին արարն է։ Եթե անգամ Խարկովն էլ գրավի, եթե միայն Կիևի հանրապետություն մնա, Կիևից մինչև Լվով մնա, Ռուսաստանը պարտված է, որովհետև իր մայր ակունքից պորտալարը կտրվում է, ինչպես որ Թուրքիան։ Եկեք օրինակը բերեմ, հա, որ ավելի անկալելի լինի ձեր ակնդիրների համար։ Հունգարիա պետություն կա, չէ՞, Եվրոպան, գիտեք դրանք ովքեր են։ Դրանք թուրքեր են, որ ժամանակին գնացին, Աթիլլան էր դա, մեծ արյունարբու թուրքական ցեղի ցեղապետ թագավոր, որ մեծ կայսրություն սարքեց։ Այնտեղ հիմա Հունգարիան մնացել է։ Նրանց լեզուն ոչ հնդեվրոպական է, եվրոպական լեզուն, թուրքական լեզվաընտանիքին պատկանող բավականին շեղված մի լեզու։ Մենակ կղզիացած մնացել է։ Բայց քանի որ այլևս մոր հետ պորտալարով կապված չէր թուրքական աշխարհի հետ, ինքը ուզեր չուզեր հարմարվեց լանդշաֆտին, աշխարհագրական տեղանքին, կողքի մշակույթներին, եվրոպական ժողովուրդների մշակույթներին, մի կողմից կաթոլիկների, մի կողմից ժամանակին ուժեղ էին հունական օրթոդոքսի ազդեցության տակ, մեկ-մեկ ճիշտ է, դրանց արյունը ոնց որ հիմա դրանց Օրբան կա, չեն, բձև այդ նախագահ ունեն։ Այդ բայց դա եվրոպական երկիր է դարձել։ Մեկ-մեկ ժայթքում են, բայց մեկ է, իրենք եվրոպական են դարձել։ Այս նույն ձևով պորտը կտրվեց, Ռուսաստանին այլևս չսնուցեց Ուկրաինան։ Հավերժական թշնամի է դառնալու Ռուսաստանի հետ, եթե իհարկե Ռուսաստանը կարողանա էլի ձգել այս կազմով, այս տիպով, այս վարչակազմով որպես պետություն եւ կայսրություն մնալը։ Թե չէ տարածքներ գրավելը հասարակ բան է։ Մեր Տիգրան Մեծն էլ գնացել մինչեւ այսօրվա Հրեաստան էր հասել, Եգիպտոսի պատերի տակ էր մեր Տիգրան Մեծն էլ։ Հենց իր օրոք էլ ինքը զիջեց, Տիգրան Մեծը զիջեց, այնպես չի որ նրա ժառանգներն էին ապաշնորհ եւ տանուլ տվեցին հոր ստեղծած ծովից ծով կայսրությունը։ Հենց ինքն էլ զիջեց։ Ինչու՞, որովհետեւ էլի մեծ փուչիկներ, որովհետեւ կիլոմետրերով չի չափվում հայրենիքը։ Նիկոլն էլ այդպես է պատկերացնում, չէ՞, նյութով է չափում, որտեղ հաց այնտեղ կաց։ Նյութով չափեցինք, պարտված ենք։ Նյութով չափեցինք, Գրիգոր Լուսավորիչ ենք դառնալու։ Գրիգոր Լուսավորիչը Սեբիոսի մոտ կա, չգիտեմ ձեզ հետաքրքիր է, հա։ Նամակ է գրում այդ ասորի հույն բաներին, հոգևորականներին, ասում է մենք այստեղ սարքել ենք, թագավորը օլուխի մեկն էր էլի, համաձայնել է գլխավոր քրմապետը, քրիստոնեություն ենք ընդունել, բայց քարոզիչներ չունենք, եկեք այս հեթանոս ժողովրդին ճիշտ է վրայից հավաքել ենք, մորթել ենք քրմերին, նրանց երեխեքին էլ ինկուբատորի ճտերի նման մեզ նման ենք սարքում, բայց քիչ ենք մենք, եկեք քրիստոնեություն տարածեք։ Եվ գիտեք, նկարագրում է այսօր քրդական մի ամբողջ գյուղ այդ մի եկեղեցում քարերով, այդ եկեղեցին ներսում տեղավորված է, Մշո Սուլթան, Սուրբ Կարապետ, այդ որ երգում ենք, հա, մի քիչ էս կողմ աշտի շատ եկեղեցին, այդտեղ իննակնյան հայկական հեթանոսական աստվածների գլխավոր տաճարներից է եղել։ Այսինքն պորտալարը եթե կտրում են, եթե պորտալարը կտրելուց հետո չվերամարմնավորեցիր, չը մեջը նոր բովանդակություն չկարողացար դնել, դու տանուլ տված ես։ Մենք տանուլ տված ենք, եթե հանկարծ չկարողանանք նոր ժամանակներին համահունչ շարժվել։ Կինո Մոսկվայի տեղում եկեղեցի եղել, գիտեք, չէ՞։ Ձեր մտքով չէր անցնի կամ ձեզանից առաջ եղած, իմ սերնդի ինձնից առաջ եղած խորհրդային շրջանում ապրածների, որ գնային Կինո Մոսկվայի մոտ մոմ վառեին։ Բայց գիտեք, լուսահոգի Արմենակ Արմենակյանի վերակառուցած Նորքի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին կոմունիստները քանդել էին, բայց քանի որ սխալվել էին, տեղը նոր հանրային կառույց չէին սարքել, ոչինչ չկար, քարերն էլ տարել թափել էին։ Մի հատ սև քար եմ ես հիշում իմ մանկությունից այնտեղ։ Աստվածածնի տոնին գնալով իրար բրթբրթելով այնտեղ մոմ էին վառում, մարդիկ ուխտի էին գնում, ինչքան էլ սովետն արգելելիս լիներ դա։ Այսինքն, ինչպես հրեաներն են ասում, սուրբ տեղը դատարկ չի մնում, ինչպես Դեմոկրիտն էր ասում, հա, տիեզերքում դատարկ տեղեր չկան, դրանք ատոմներով լցված են։ Մենք էլ հասկանանք, որ մեր տեղը քրդերը ոնց որ աշտի շատի եկեղեցում են հիմա գյուղ սարքել, հա, Սուրբ Կարապետում են գյուղ սարքել։ Այնպես էլ Դադիվանքը պարապ չի մնալու։ Մենք պիտի այս պահից օգտվենք։ Այնպես չի, որ մենք վայ աման ինչ որ մի ողբերգական վիճակի մեջ ենք, կարող է հայտնվենք, շատ հավանական է, եթե այս խելքին ենք, բայց նաև ցանկացած այսպիսի ցնցումային վիճակ նոր հնարավորությունների դուռ է բացում։ Պարոն Հայրապետյան, ամփոփենք շատ կարճ։ Ամեն դեպքում հակասություն կա, երբ որ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը ծառայում է Ռուսաստանին, բայց միևնույն ժամանակ Ռուսաստանին ծառայող Նիկոլ Փաշինյանը կգնար Թուրքիա եւ կփորձեր անձամբ հարաբերություններ կարգավորել, կամ եթե այդպես է, Նիկոլ Փաշինյանը հիմա արդյոք չէր բավարարել ռուսական հյուպատոսություն կապանում ունենալու այդ ակնկալիքը ռուսական կողմի։ Մենք շատ էլի թվաբանորեն մոտեցանք ձեր հարցադրման մեջ։ Այդպես չէ։ Գիտեք, մեր Վռամշապուհ թագավորը մեր երբևէ եղած մոլորակի վրա ապրած թագավորներից մեծագույնը, քանի որ իր օրոք ստեղծվեց մեր մեծագույն գանձը, մեր այբուբենը, անկախ թագավոր չէր։ Իրանի մի մարզ էր այդ ժամանակ Հայաստանը։ Բայց քանի որ ինքը հեղինակություն ուներ եւ կարող էր զրուցակից լինել, Իրանի շահը նրան ուղարկեց բանակցություններ վարելու Բյուզանդիայի կայսեր հետ։ Հիմա չգիտեմ ինչ էս մեր վերլուծաբան բան, տենց բաներ եք ասում, չէ՞, այդ դասը, չգիտես ինչի մոռացել է Նիկոլը, երբ որ նոր դարձավ վարչապետ, Պուտինը նրան ուղարկեց Չինաստան։ Եւ Չինաստանը, այդ հզոր Չինաստանը, որ Հայաստանի բնակչությունը մի հատ բարձրահարկի բնակչություն է նրանց բնակչության համեմատ։ Նրանց ղեկավարը, նախագահը մեր վարչապետի հետ նստած խոսում էր, որովհետեւ բանագնաց էր։ Հիմա, այո, իհարկե, ասում է գնա թուրքերի հետ հարաբերություններս վատանում են, ու լրջորեն վատանում են եւ վատանալու են, կարծեմ մենք իրար հետ խոսում ենք, թե երբ կլինի, չգիտեմ։ Նույնիսկ ասել եմ, որ Ռուսաստանի դագաղի վերջին մեխը իրենք են խփելու, այո, թուրքական աշխարհն է խփելու, դժբախտաբար։ Հիմա ուղարկում է, տեսեք, այդ հաբը հուբը այդ գազային այդ կենտրոնացման տեղը, հա, այդ պայմանագիրը, որ անդադ տարփողում էին, դա վերացավ, ռուսներն ասացին հրաժարվում ենք, ինչի, որտեվ Թուրքիան եսին ինչ չէ, էլի ամերիկացիք ասին չի կարելի, Թուրքիան հրաժարվեց, ռուսներն էլ ներկայացնում են, որ իրենք հրաժարվեցին։ Այս հակասությունները սրվելու են, բայց դեռ այդ քթին դրված խողովակը, որ օդ շնչի Ռուսաստանը բոլոր կողմերից փակված է, միակ ճանապարհը Թուրքիան էր։ Այսօր հիմա իր Նիկոլ Փաշինյանին ուղարկում է այնտեղ։ Հիմա Նիկոլ Փաշինյանի տաղանդից է կախված, ինքը կկարողանա արդյոք մեզ համար էլ ինչ-որ բան պոկել Թուրքիայից, ինչպես որ այն լեհ սիրուհին Նապոլեոնի, որը ասում էր ամեն անգամ, իսկ Լեհաստանը, իսկ Լեհաստանը, կկարողանա արդյոք ասել իսկ Հայաստանը, եթե կարողացավ, բրավո իրեն։ Շնորհակալ։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի հանրային գործիչ, դասախոս Միքայել Հայրապետյանի հետ։ Մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։